Քրիական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տեղեկությունները ին ստացվել, որ Երևանի Հոլիվուդ անվան թաղամասում վարչակալությամբ անձնված առանձնատներից մեկում գործում է ապօրինի խաղատուն, որտեղ գազམ་ակերվում են պոկեր տեսակի շահումով խաղեր։ Օպերատիվ տեղեկությունների հիման վրա փետրվարի 3-ին քրիական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի ու հատուկ նշանակության վարչությունների ցառայողները Մտեղ ձեռնարկեցին համալիր օպերատիվ հետախոզական միջոցառումներ։ Արդյունքում բացվեց, որ առանցնատունը փաստացի վարձակալած անձին գารancs պետական գրանցման ու հատուկ թույլտվության լիցենզիայի գազམ་կերպել են poker տեսակի շահումով խաղեր մասնակիցներին վաճառելով 15000-25000 դրամին համաժեք խաղախաղեր։ Բացի այդ, վարձու խաղարկողների միջոցով մասնակիցների յուրաքանչյուր շահումից կատարվել են 5% չափով գանձումներ հոգուտ գազམ་կերպիչների ապօրինությունների հետևանքով առնվազն տական турքի çapով պետությանը պատճառվել է 5 միլիարդ 500 միլիոն դրամի վնաս։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են խաղատանային բազմաթիվ паратաներ, քրեական ոստիկանության գլխավոր վարչություն Բերմա ենթարկված խաղերի, գազམ་կերպիչ եւ մասնակից անձանց խուզարկությամբ էլ հայտնաբերել են խաղասրահում շրջանառելու համար նախատեսված խոշոր շափի գումարներ, 마리խואնայի նմանվող զանգված քաթուցիջ դանակ եւ այլն։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցա գործությունների դեմ պայքարի վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է Պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարչության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվավճռով